Գյումրու նորընտիրավականու նիստում ուշացումով, բայց ՔՊ խմբակցությունը Սարիկ Մինասյանի գլխավորությամբ ներկայացավ։ 17 կողմ եւ 13 դեմ ձայներով ընտրվեցին քաղաքի ղեկավարի երկու տեղակալները։ Ներկայացված երկու թեկնածուներն էլ կոմունիստական խմբակցությունից էին։ Առաջին տեղակալ ընտրվեց Ավետիս Առաքելյանը, հաջորդ տեղակալը Գագիկ Մանուկյանն է։ ՔՊ-ն երկուսի քվեարկության դեպքում էլ ձեռնպա մնաց։ Կապ չունի, որ Ավետիսը Առաքելյան Ավետիսը իմ տեսան է, ես շատ պատասխանատու եմ ու շատ պահանջելու եմ իրենից ավելի շատ կամ որևիցե մեկից։ Ուրեմն այնպես գիտեցեք, որ ես շատ խիստ եմ լինելու յուրաքանչյուր հարցի վերաբերյալ, ոչ թե այսպես բանով եմ ասում, այլ իրոք այդպես։ Կադրային եւս մեկ փոփոխություն կա Գյումրու համայնքապետարանում։ Աշխատակազմի քարտուղարի պաշտոնում նշանակվել է Կարեն Մալխասյանը։ Նշենք, որ նա եւս մասնակցում էր թիմ ընտրություններին ապրելու երկիր կուսակցությունով։ Աշխատակազմի ղեկավարը մեր թեկնածուներից մեկն էր, Կարենը, հիշում եք իրեն, ինք ուղղակի 5%-ը չհավաքեց, ես իրան հրավիրել եմ աշխատակազմի ղեկավար, բանիմաց տղա է, խելացի անձնավորություն է։ Սարիկ Մինասյանը բացառում է կոալիցիայի գաղափարը իրենց եւ մյուս ուժերի միջև, բայց ըստ կարևորության ու օրակարգային թեմաների կներկայանան նիստերին։ Բնականաբար մենք մեր լիազորությունները օգտագործելու ենք, այդ հարցերին հետևողական լինելու ենք, ինչպես ընկեր Ղուկասյանը նշեց, որտեղ ասեց մենք ընկերով պետք է խոսենք, ընկեր Ղուկասյանը նշեց, ինչպես ինքն է խիստ լինելու, կրկնակի անգամ մենք ենք խիստ եւ հետեւողական լինելու, որովհետեւ այդ պաշտոնյաները իրենց լիազորությունները եւ պարտականությունները իրականացնեն պատշաճ օրենքի համապատասխան եւ ծառայեն գյումրեցիներին։ Օրակարգային 12 հարցերից էին մշտական հանձնաժողովների նախագահների ու տեղակալների ընտրելը։ Քվեարկության համար բավարար քվեները ապահովվեցին։